Հարցը սիրելի արինակիցներ։ Քաղաքական պատուհանների կլուբի անդամները չեն դադարում զարմացնել իրենց զարմանահրաշ արտահայտություններով։ Ուրեմն դե մի հատ մանդատակիր կա, Լուլու, նա ինքն է այդպես իրեն անվանել։ Ինչ է ասում այս հավատազուրկ անձնավորությունը։ Եկեղեցին ինքը պետք է սկսի իր մաքրման գործընթացը, աններելի սխալներ են թույլ տալիս։ Ուրեմն Լուլու, լսի աղջիկ ջան, նախ դու ընդհանրապես ինչ գործ ունես խոսալ մաքրության մասին։ Դու ինքնամաքրվել ես ընդհանրապես երբևէ, հա՞։ Չեմ ուզում շատ ծավալվեմ։ Դու ինքնամաքրվել ես, որ խոսում ես եկեղեցու մաքրվելու մասին։ Դու եկեղեցու մաքրվելու մասին այնքան իրավունք ունես խոսալ, ինչքան ասենք ես Վարդան Մամիկոնյանի ձիու պատղաբերության մասին։ Այդքան դու կապ ունես այդ խնդիրների հետ։ Այն մյուս Գարդասիլը, այն որ ասում են Գարդասիլ Արսեն, պատահականորեն ազգային ժողովում հայտնված, առաջարկում է փակել շողակաթ հեռուստաընկերությունը։ Հենց իրավաբանությունից անգրագետ երկոտանիներին։ Արա 100 անգամ ասեցի ձեզ, սահմանադրությունը հրճակում է, սահմանում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայ առաքելական սուրբ եկեղեցու բացառիկ առաքելությունը հայապահպանման գործում։ Դուք ով եք, արա դուք ես երկրի համար ի՞նչ է կարել բացի մահ տարածելուց։ Այ Գարդասիլ, որ մի հատ էլ առաջարկում ես շողակաթը փակել, բայց ի՞նչը բացեն։ Մի հատ հեռուստաընկերություն բաց ձեր տանը կամ մի հատ կարճին ելույթ կունենամ։ Ինչը ասում ամենայն հայոց մայրաքաղաքի ղեկավար Տիգրան Ավինյանը, լրագրողը հարցնում ասում այս փոսերը, բայց երբեք վերացնելու, երբեք սարքելու ճանապարհներ, ի՞նչ ասի, որ լավ էլ ես ապիկար եմ։ Ասում է դուք անձրևները կտրեք, մենք փոսերը, որ կարողանանք վերացնել։ Հələ սրանն է, սրա անլրջության, սրա ցինիզմի մակարդակ, սա ցինիզմ է, ժողովուրդ, սա վիրավորանք չի, սա գնահատական է, սա ուղղակի ցինիզմ է, ծաղրա սեփական ժողովրդի նկատմամբ։ Անձրևներ կտրելը որն արա, կարող է Հիսուսի հետ իրիկունները նստած բան ենք անում, բլոտ ենք խաղում, որ մի հատ պայմանավորվենք, որ այսօր անձրև չգա, վաղը գա կամ այն մյուսը։ Այ անամոթ, դու չես ամաչում, էդի նույն բանն է արգելի ժողովուրդ, կներեք ես պատկերավոր համեմատությունների սիրահարը, ոնց որ ասես, որպեսի բռնաբարություններ չլինեն, արական սեռի բոլոր ներկայացուցիչների սեռական օրգանը կտրեք, դուք ամոթ չես անում այդ տղա։ Այսօր էլի Նիկոլ Փաշինյան խրախճանքի մեջ էր կառավարության նիստին։ Չգիտես ինչի համար, ինչի վրա, ինչի արդին, այտենց անընդհատ ուրախանում է, անընդհատ ժպտում, ծիծաղում, ինչի վրա ես խնդում այդ տղա Նիկոլ, հա՞։ Ու կառավարության նիստի հալալ կեսից ավելին մարդը նվիրեց բանին, ֆուտբոլային ինչ-որ բան, ֆուտբոլի դաշտերի նորոգման աշխատանքներին։ Այսօր երկիրը կործանվում է, մի ամբողջ սփյուռք, մի ամբողջ հայություն մտածում է, որ երկիրը ոնց փրկի, մարդը կարևորում է ֆուտբոլի դաշտը, կամ դուք ինչ կապ ունես ընդհանրապես սպորտի հետ, արա։ Դու չես ամաչում սպորտը, հելել ես կրծքերդ գցած առանց կրծկալի, հեծանիվ ես քշում, մի հատ էլ ասում եք եկեք իմ հետ հեծանիվ քշեք, գալիս եմ, մարդ արավելդ կամ առաջարկդ ընդունում եմ, Նիկոլ, լսի, բայց պայմանը հետևյալն է, մեր հետ պետք է ախրանա չլինի։ Ես գալիս եմ, օր ասա, ժամ ասա, դու իմ Facebook-յան ընկերների մեջ կաս, ցավալի է թե ուրախալի կաս, ու բան, ես գալիս եմ քո հետ հեծանիվ քշելու, բայց եթե դու տես լավ տղա ես, ճիշտ տղա ես, քո ասացիդ տղա ես, վաղը ժամ ասա, տեղ ասա, իրար հետ հելնում ենք հեծանիվ քշելու, կակրաս հելնեմ հեծանիվս կարգի բերեմ։ Ընդդեր մեկը կա բանը, Ծովինար Վարդանյան, ասում է պարոն Միրզոյան, այդ Արաբաթ Միրզոևին ասում, հələ սրա կեղծ գովեստ է էլի, ձեր կատարած աշխատանքը միայն կույրը չի տեսնի, Հայաստանը վերջապես ունի դիվանագիտություն։ Լսի, տիկին Ծովինար Վարդանյան, Արարատ Միրզոյանը ձեր ասած, իսկ իմ բնորոշմամբ Արաբաթ Միրզոևը, նա դիվանագիտության հետ այնքան կապ ունի, նա այնքան է դիվանագետ, ինչքան ես էլ գաբրել հրեշտակապետն եմ, բայց ես կստանձնեմ այդ դերը,
որտեղ դուք սաղդ գալու եք դժոխք, ձեր փուցով կեք արդեն լրացրած պեչատածա։ Ես ձեզ ինտեղ կտեղավորեմ ձեր համապատասխան խացերում։ Փրկեց դիվանագիտությունը, մալատեց, ամոթ ձեզ։